Հաճախորդը գրում է. «Շնորհակալություն, պետք է մտածենք և ուսումնասիրենք շուկան»։ Ամենամեծ սխալը սպասող դառնալն է՝ նստել ու սպասել, մինչև հաճախորդը ուսումնասիրի շուկան։ Հարցերը՝ ինչքան ժամանակ է պետք, երբ կարող եմ զանգել, ուղղակի ցույց են տալիս, որ քեզ պետք է սովորել վաճառել։ Ինչ անել։ Առաջին՝ ճիշտ դիրքավորում։ Սկզբում ցույց ես տալիս, որ դա նորմալ է։ Այո, իհարկե, հարցը կարևոր է, պետք է համեմատել, ուսումնասիրել։ Դու չես հակադրվում հաճախորդին, այլ գնում ես նրա տրամաբանությամբ։ Երկրորդ՝ երեք ճիշտ ռազմավարություն։ Առաջին՝ տալ արժեք։ Դրա համար էլ ես պատրաստել եմ համեմատական նյութ հիմնական չափանիշներով։ Հիմա կուղարկեմ ձեզ։ Երկրորդ՝ կարող եմ ճշտել, ձեզ համար որ չափանիշներն են ամենակարևորը, որ ճիշտ համեմատեք, բացի գնից։ Երրորդ՝ հասկացա, պետք է համեմատել, իսկ ընդհանուր առմամբ ի՞նչ կարծիք ունեք։ Եթե ասում է լավ է, սա արդեն ազդանշան է, որ պետք է միանգամից հաջորդ քայլը կատարել։ Սովորիր վաճառել, ինչ ուզում ես և ում ուզում ես Մեկ Սթեփ Ակադեմիայում։